Ոյ քու արա։ Ի՞նչ եղավ։ Արա դե լավ էլի է։ Ասա Համբարձում ջան, մեջդ մի պահ, աբեր, ասա։ Այ մարդ, ես ընկերուհի ունեի։ Է հա, լուրջ եմ ասում, այ մարդ։ Չեք հիշում, որ ստեղ պատմում էի, ասում էի, այգում հանդիպեցինք, ծանոթացանք։ Ո՞նց էի մոռացել, այ մարդ։ Համբարձում, մարդ ինչքան անջատվում, պտի եղի, որ ուր ընկերուհուն մոռնա։ Ոչ, մարդ ինչքան պիտի իր ծառայությանը նվիրված լինի, որ սեփական ընկերուհուն մոռանա։ Այ մարդ, ես էլ թարսի պես ժամո էի արել իրան։ Տենաս մինչև հիմա հավատարիմ ոզնու պես սպասում ա, թե տուն ա գնացել։ Ո՞նց։ Հələ մի րոպե։ Ինչի ոզնիները հավատարիմ են, հա։ Բա իհարկե, ոզնին շատ հավատարիմ կենդանի է։ Ես փոքր ժամանակ պահել եմ։ Հələ դու ես ինչ նֆար ես, Համբարձում, արա։ Հələ ոզնին հավատարիմ չի լինում, շունն ա ալում հավատարիմ։ Դե բա ես էլ հենց էդ եմ ասում։ Դու ասացիր ոզնի։ Է հա, իմ շան անունը Ոզնի էր։